Ժառանգում իրականացվում է ըստորենքի եւ ըստկտակի։ Ըստորենքի ժառանգման համար անհրաժեշտ է ըստորենքի ժառանգների առկայություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգիրքը սահմանում է ըստորենքի ժառանգների 4 հերթ, որոնք ժառանգման են հրավիրվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սահմանված հերթականությամբ։ Յուրաքանչյուր հաջորդ հերթի ժառանգները ժառանգության իրավունք են ձեռք բերում նախորդ հերթի ժառանգների բացակայության, նրանց ժառանգությունից մեկուսացնելու, նրանց կողմից ժառանգությունը չընդունելու կամ ժառանգությունից հրաժարվելու դեպքերում։ Նույն հերթի ժառանգները ժառանգում են հավասար բաժիններով։ Առաջին հերթի ժառանգներն են ժառանգատուի երեխաները, ամուսինը եւ ծնողները։ Ժառանգատուի թոռները ժառանգում են ներկայացման իրավունքով։ Երկրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի հարազատ, համահայր կամ համամայր եղբայրները եւ քույրերը։ Ժառանգատուի եղբայրների եւ քույրերի երեխաները ժառանգում են ներկայացման իրավունքով։ Երրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի ինչպես հայրական, այնպես էլ մայրական կողմի պապը եւ տատը։ Չորրորդ հերթի ժառանգներն են ժառանգատուի ծնողների եղբայրները եւ քույրերը, հոր եղբայրները, հորաքույրները, քեռիները, մորաքույրները։ Ժառանգատուի հոր եղբայրների եւ հորաքույրների ու քեռիների եւ մորաքույրների երեխաները ժառանգում են ներկայացման իրավունքով։ Ըստ օրենքի ժառանգների թվին են պատկանում այն անաշխատունակ անձինք, ովքեր մինչև ժառանգատուի մահը առնվազն 1 տարի գտնվել են նրա խնամքի ներքո։ Ըստ օրենքի այլ ժառանգների առկայության դեպքում նրանք ժառանգում են այն հերթի ժառանգների հետ միասին, ովքեր ժառանգման են հրավիրվում։ Ըստ օրենքի ժառանգության դեպքում որդեգրվածն ու նրա երեխաները մի կողմից եւ որդեգրողն ու նրա ազգականները մյուս կողմից հավասարեցվում են ըստ ծագման ազգականներին, արյունակից ազգականներին։